Ողջույն բարեկամներ, ինքնաճանաչում ֆորմատով այսօր մենք կզրուցենք քաղաքագետ Էդվարդ Անտինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Անտինյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, ինչպես են ասում Կարոզ Վարշավը։ Շնորհակալություն։ Մի քանի կար Հայաստանում էր ամեն ինչ խառը, հիմա աշխարհում։ Փորձում ենք հարմարվել իրավիճակին։ Մենք վաղուց իրար չենք զրուցել եւ աշխարհակաղակական շատ բաներ կա իրար քննարկելու, բայց ուզում եմ նախ մի քիչ խոսենք ներքին քաղաքական տրամադրությունների մասին։ Դուք հիմա ավելի շատ զբաղված եք հանդիպումներով քաղաքացիների հետ, քաղաքական ուժերի հետ։ Կասեք ձեր տպավորությունները մոտարապես 1 ամսվա կտրվածքով ինչ տեղաշարժեր կան, եթե իհարկե կան տեղաշարժեր։ Հիմա Հայաստանում ամեն ինչ արվում է, որպեսզի ընտրությունը գնա 2021 թվականի ձևաչափով, այսինքն ժողովուրդը գնա ձայն տա Նիկոլ Փաշինյանին, որ հանկարծ Ռոբերտ Քոչարյանը չվերադառնա կամ ձայն տան Ռոբերտ Քոչարյանին, կարծելով, որ ինքն է ի վիճակի Նիկոլ Փաշինյանին տուն ուղարկի։ Ամեն ինչ արվեց, որ այդ ձևով պայքարը գնա, արդյունքում մենք ունեցանք մի խորհրդարան, որտեղ իշխող քաղաքական ուժը ամեն ինչ անում է հասարակությանը բացատրելու, որ Ռուսաստանի հետ հարաբերությունը չենք վատացնելու, Վլադիմիր Պուտինի հետ հարգալից վերաբերմունքը, ԵԱՏՄ-ի հարաբերությունները պետք է խորացնենք, Շանհայի համագործակցության կազմակերպություն, ռուսական բազան հանելը ընդհանրապես մենք որպես օրակարգ չենք էլ քննարկում, մի խոսքով այդ ամբողջ փաթեթը գիտեք։ Եվ ինչ էր ստացվում, ընդդիմության երկու ուժը, որը մտել էր, երկուսն էլ ընդգծված ռուսամետ գործիչներ։ Ինչ ունեցանք մենք խորհրդարանում։ Ում արտահայտում այդ խորհրդարանը։ Հիմա հասարակության կեսից ավելին գտնում է Հայաստանի ապագան եվրոպական ընտանիքն է։ Դուք պատկերացնում եք, որ այս խորհրդարանում այդ կարծիքը, այդ տեսակետը հնչեցնող չկա։ Իշխանությունը փորձեց ձևի համար ասել օրենք ենք ընդունել, մենք ենք ձեզ տանելու Եվրոպա, բայց հասկացավ, որ դա երկար ձգել չի կարող, բախվելու է Ռուսաստանի հետ իրանց հարաբերության շահերի հետ, խոստովանեց, որ չէ, մենք Եվրոպա կգնանք այն ժամանակ, երբ որ այնքան մակարդակով կաճենք, կհասնենք դրան, գործնականում հնարավոր չի ԵԱՏՄ-ի մեջ խորանաս եւ գաս այն ճամփաբաժան, որ որոշում կայացնես։ Հիմա այս ընտրությունը մենք ամեն ինչ ուզում ենք անել, որպեսի հիմա էլ նորից չասեն, հիմա ձայն տանք Նիկոլ Փաշինյանին, որպեսի Սամվել Կարապետյանը ռուսական ազդեցությունը չտարածի Հայաստանի վրա, կամ ձայն տանք Սամվել Կարապետյանին ինքը ուժեղ է Նիկոլ Փաշինյանից հազիվ կպրծնենք իր միջոցով։ Սա նույնպես այն կեղծ օրակարգն է, այն արատավոր շղթան է, որի մեջ հայտնվել ենք 5 տարի, ցանկանում են մի 5 տարի էլ դրա մեջ հայտնվենք։ Իսկ մենք ասում ենք, որ այո, մենք ունենք այլընտրանքը նա է, որ այլընտրանք է եւ այս իշխանությանը եւ նախկիններին։ Չասենք միայն նախկիններին, որովհետեւ հիմա ռուսամետ ուժեր կան, որ ասում են, թե մենք նախկիններից չենք։ Չնայած ակնհայտ է, որ նախկինների հետ իրանց կապը, բայց այդպես են ուզում, այդպես ասենք։ Եվ այսօրվա իշխանությանը եւ ռուսամետ ընդդիմությանը, որը ուղղակի բացառում է նրանց հետ որևէ համագործակցություն։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք ունենք այլընտրանք, մենք մտածում ենք, որ Հայաստանի ապագան եվրոպական ընտանիքն է։ Դրանից բխող բոլոր հարցերը տնտեսական, քաղաքական, սոցիալական, իրավական, դա մի ամբողջ համալիր փաթեթ է, որ եթե այդ ճանապարհը ընտրում ես քայլ առ քայլ գնում, քո երկիրը կամած քայլ առ քայլ առաջ է ստանում, զարգացնում ես։ Հիմա շատերն ասում են, եթե Ռուսաստանը չլինի, ուրեմն Թուրքիան է, եթե Սամվել Կարապետյանը չլինի, ուրեմն Փաշինյանն է, կամ նա է, կամ նա։ Մենք ասում ենք ոչ։ Եթե Ռուսաստանը չլինի, Թուրքիան էլ չի լինի, կարող է լինի Եվրոպան։ Եթե Սամվել Կարապետյանը չլինի, Նիկոլ Փաշինյանը չլինի, կարող է լինի այլընտրանք, որը որ գտնում է, որ մեր երկրի ապագան դեպի Եվրամիությունը կամ ընդհանուր առմամբ այս ուղղությամբ։ Այսինքն մենք սա ենք ուզում անենք, հասարակության մի ստվար զանգված նստեց տանը, վիրավորվեց, նեղացավ, չգնաց ընտրության, որովհետև ոչ մի պարագայում չէր ընտրի Նիկոլ Փաշինյանին, ինչա Քոչարյանը չգա, ոչ էլ Քոչարյանին, ինչա Նիկոլ Փաշինյանը տուն գնա։ Այդ մարդկանց ով է ներկայացնելու, սպասարկելու նրանց շահերը, որ ասենք հանգիստ եկեք, գնացեք ընտրեք, եթե մասնակցությունը ցածր եղավ, իշխանությունը հնարավորություն ունի վերարտադրվելու, որովհետև ինքը ունի վարչական ռեսուրս, այդ ձայները բավարար են, որ եթե մասնակցությունը քիչ լինի, իր աջակիցներն ու վարչական ռեսուրսը ինքը 50%-ից ավել ձայն ունենա։ Դրա համար որպեսզի մենք դա կարողանանք բացառել, որպեսզի կարողանանք բացառել, որ ռուսամետ ուժերը կհավաքվեն, կհամախմբեն եւ լեննականի տարբերակը Գյումրի 2 կանեն, այսինքն որ իրանք իրար հետ մրցակցեցին, բայց վերջում միացան եւ ռուսամետ ուժերի քաղաքապետ ընտրեցին, որպեսզի մենք դա նաեւ բացառենք,
պետք է մենք ծանրակշիռ ձայն ունենանք։ Ես նկատի ունեմ Հայաստանի շնորհապետական կուսակցությունը, որի նախագահն է Գուրգեն Սիմոնյանը, որի հետ մենք համագործակցության պայմանավորվածություն ենք ձեռք բերել, ես էլ ընդգրկված եմ կուսակցության ընտրացուցակում երկրորդ հորիզոնականն եմ զբաղեցնում։ Այսինքն մենք սա ենք առաջարկում, որ հարգելիներս, ովքեր որ հիասթափված են, դրանք են մարդիկ են, ովքեր հիմնականում գաղափարական մարդիկ են, նրանք 5000 դրամով վաճառվող ձայներ չեն, նրանք գազելով ընտրության տանելու ձայներ չեն, նրանք իրականում չեն տեսել այն այլընտրանքը, որի համար տնից դուրս կգային գնային ընտրության։ Բացի դրանից մենք նաև ռուսամետ գործիչների ընտրազանգվածին ենք ասում, լավ իրանք ինչ որ կապեր ունեն Ռուսաստանի հետ, հասկացանք ունեն, բայց դուք ձեր երեխայի ապագան տեսնում եք Ռուսաստանի հետ, ձեր երեխան բնագրից անգլերեն է կարդում, ձեր երեխան տոմսն առնում է ավելի էժան թռնում է Եվրոպա, քան թե գնա հասնի Սևան լողանալու։ Ձեր երեխան այդ ամեն ինչը տեսնում է, այդ ազատությունը, այդ բարեկեցությունը, այդ ժողովրդավարությունը, բայց նա անտարբեր է ընտրությունների հետ կապված, քաղաքականացված չէ հիմիկվա երիտասարդությունը շատ-շատերը, որի պարագայում նրանց փոխարեն ընտրություն են կատարում եւ այդքան ինտեգրված լինելով արևմուտքի հետ, իրանց ճակատագիրը նորից մեկ ուրիշը քվեարկում է իրենց փոխարեն կապում Ռուսաստանի հետ։ Իսկ Ռուսաստանի վիճակը ինչքան է խայտարակ, նոր չի, որ ես այդ մասին ասում եմ։ Ուկրաինական պատերազմի ժամանակ, երբ որ ասում են 3 օրից պատերազմը կավարտվի, շատ-շատերը լավ հիշում են, որ բացատրում են Ժորժ ջան, դուք խորը թյուրիմացության մեջ եք։ Ինչ 3 օր, ինչ պատերազմը կավարտվի։ Դուք չեք պատկերացնում Ռուսաստանի իրական վիճակը, ինչ երկրորդ բանակ, ինչ տնտեսություն։ Այդ փուչիկը դուք իհարկե հետո համոզվեցին ինչ կատարվեց, բայց նույնիսկ այսօր կռիվ է գնում Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանին ասում է, ես եմ ձեր համար հավատարիմ գործընկերը, մյուսներն էլ ասում են, չէ, ես եմ։ Ընտրությունը վերածվել է սրան։ Մենք պետք է կարողանանք դա կոտրենք ինչքան որ մեր ուժերը ների։ Բարի, կարծում եք այդ վտանգը դեռ կա, որ ժողովրդի մտածումը 21 թվականի նկատմամբ նման ինքը կանգնել է նույն ընտրության առաջ, կամ նախկին, չնայած բոլորը նախկին, կամ Ռոբերտ Քոչարյանը, կամ Նիկոլ Փաշինյան։ Դուք մտածում եք հիմա այդ վտանգը կա։ Ամեն ինչ անում են, որ դա այդպես էլ օրակարգը լինի։ Իրանք ողողել են ամբողջ համացանցը իրենցով, ամբողջ երկիրը իրանց պլակատներն է։ Բոլոր ամբողջությամբ։ Մարդիկ պարզապես ուրիշին չեն թույլ տալիս, որ նկատեն։ Ձեզ թվում է իրանք շատ խելացի բաներ են խոսում, իրանք ցանկացած իրանք ասածով ողողում են համացանցը, որ ուրիշի խոսքը ուղղակի լսելի չլինի։ Մեզ լրացնել չեն կարող։ Դրա փոխարեն իրանք իրանց նյութերը լցնում են այնքան, որ եթե մարդը մի ակնթարթ չնկատի մեր նյութը, սենց լուրերի միջով սենց արագ գանստիսկ եւ մարդը չհասցնի նկատի։ Դա այդ ձևով են փակում, չէ՞ ճանապարհը։ Մենք ինչ ռեսուրսով ենք կարողանում իրանց հետ հարաբերվել, կարողանանք իրանց հետ մրցակցել։ Միլիարդատերերի հետ ինչով ենք մրցակցելու կամ իշխանական վարչական ռեսուրսի։ Այն էլ որ մենք անում ենք, փառք ու պատիվ մեր հասարակությանը, որ նորաստեղծ կուսակցության նկատմամբ հետաքրքրություն ցուցաբերեց եւ դա էր պատճառը, որ հենց ես էլ միացա իրանց, այլ ոչ թե մտածեցինք այլ ձևաչափով մասնակցելու, որտեղ ոնց որ մարդիկ այդ պակաս ունենային, դրա կարիքը ունենային, 100-ից ավել կուսակցություններ կա, բայց մարդիկ հոգնել են, արդեն նույնիսկ թերահավատություն կա նոր կուսակցության նկատմամբ, բայց ոնց որ այդ պակասը եկավ լրացրեց շնորհապետական կուսակցությունը եւ դրա համար մեր հարցումներն էլ ցույց տվեց, որ մարդիկ ողջավորված են դրանով։ Դե մտածեցինք, որ եթե այդպես է, ինչու չփորձենք դա զարգացնել։ Այո, մարզային այցելությունների գնում ենք ինչքան որ կարողանում ենք։ Այո, փորձում ենք մեր ծրագրերը ներկայացնել հանրությանը, փորձում ենք մեր հարթակներն օգտագործել, բայց իհարկե պատկերացնում եք, որ մրցակցությունը անհավասար մրցակցություն է, բայց դա մեզ չի ընկճում, որովհետև մենք հույս ունենք, որ մեր հասարակությունը խելամիտ դրագետ ընտրություն կկատարի եւ այս ողջավորությունը, որ ընտրության հետ կապված առաջացրել են, մարդիկ կկարողանան հասկանան իրականում ինչ է իրանց պետք իրանց երեխայի ապագայի համար։ Դրա համար մենք ասում ենք օգնեք, որ մենք մեր ծրագիրը իրականացնենք, ձեր ծրագիրը իրականացնենք, ձեր երեխաների ապագայի ծրագիրը իրականացնենք։ Մենք որևէ օլիգարխի ծրագիր չենք իրականացնելու։ Մեզ մանդատ պետք չի նրա համար, որ մտնենք խորհրդարան, հետո մտածենք ում պետք է միանանք, դրա դիմաց նախարարական պորտֆել ստանանք։ Եթե մենք մեր գաղափարը չենք առաջ մղելու, եթե մենք մեր գաղափարը չենք առաջ տանելու, օգտագործելով խորհրդարանական հարթակը, օգտագործելով միջազգային կապերը, իմաստը ո՞րն է մեր մասնակցության։ Այն այդքան մասնակցում են, էլի։ Օրը մեկը հայտարարում է, որ
շատ հավանում է Սամվել Կարապետյանի ծրագրերն ու գաղափարները։ Պարզա որ դա գաղափարների ծրագրից շատ քիչ աղերս ունի։ Ուղղակի ինքը մեծ գումար է դնում եւ շատ արագ հավանում են, պարզա ծրագրի մասին են խոսում։ Մենք դա պետք է կարողանանք այդ մթնոլորտը կոտրենք։ Այո, այդ ուղղությամբ շատ լուրջ անելիքներ անում ենք, իհարկե դա պարզ է, ռեսուրսի խնդիր է, բայց չեմ կարծում, որ մենք պետք է հանդուրժենք, որ մեր երկիրը, մեր ժողովուրդը ընտրություն կատարի այս երկուսի միջև։ Ես դրա համար եմ ասում, այո, սկզբից մենք հաղթում կամ պարտվում ենք ինֆորմացիոն դաշտում, հետո դա տեղափոխվում է գետնի վրա։ Դա համար ես առաջարկում եմ ու միշտ կոչ եմ անում տարածել, բաժանորդագրվել, սեղմել այդ լայքի կոճակը, գրել ինչ-որ մի բան, որովհետև այս ալգորիթմը տանում է YouTube-ը առաջ, որպեսզի շատ ավելի շատ մարդ գոնե այս ձևով տեսնի ինչ կա իրականում բացի նրանց ինչ որ ձեզ աշխատում են ցույց տալ փողոցներում եւ տարբեր մեդիաներով։ Մենք մեդիա դաշտում է մեր առաջի պատերազմը։ Այսինքն հիմա պատերազմը մեդիա դաշտում է։ Ով հաղթեց մեդիա դաշտում, գետնի վրա այդպես էլ լինելու է։ Ճիշտ չէ՞։ Իհարկե, եւ շատ տեղեր այնտեղ որտեղ ինձ ճանաչում են, այնտեղ որտեղ Գուրգեն Սիմոնյանին են ճանաչում, այնտեղ որտեղ ողջավորված են, որ մենք միացել ենք իրար, այդտեղ մենք խնդիր չունենք։ Նրանք իրանց ընտրությունը կատարել։ Ուղղակի շատ-շատերը դժգոհում են, ասում են, շատերը տեղյակ չեն, ավելի շատ այցելեք մարզեր, ավելի շատ ունեցեք, ասենք, բուկլետներ բաժանեք, պլակատներ ունենաք, բաներներն օգտագործեք, բիլբորդներն օգտագործեք։ Իհարկե, ճիշտ են ասում, օբյեկտիվորեն ճիշտ են ասում, բայց նաև պետք է հաշվի առնել, որ այդ ամեն ինչի համար մենք ուղղակի ունենք հնարավորինս սահմանափակ ռեսուրսներ, իհարկե փորձում ենք ամեն ինչ անել, որ չձախողվի մեր ծրագրերը եւ հարցումներն էլ ցույց են տալիս, որ մեր ժողովուրդը շատ լավ էլ տիրապետում է իրավիճակին, մենք փորձում ենք մաքսիմալ ներկայացված լինել հանրապետության տարբեր մարզերում, դրա համար գնում ենք սահմանամերձ մարզեր կլինի, տարբեր տեղեր կլինի, մինչև վերջի պահն է շարունակելու ենք այդ այցելությունները։ Շատ լավ։ Ես ուզում եմ մի քիչ խոսենք վերջի այցելությունից Մոսկվա, որտեղ նույն բանը տարբեր մարդիկ նայելով նույն բանի հետ տարբեր բաներ են տեսնում։ Դուք ինչ տեսակ եք այցելությունը։ Այդ այցելությունը պարզապես Վլադիմիր Պուտինի հետ խոսել է Նիկոլ Փաշինյանը հավաստիացումն էր, որ իմացի, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանից ավելի հավատարիմ մարդ ուղղակի Պուտինը չի գտնի, այնպես որ իմաստ չունի ուրիշ բան մտածել։ Ես չեմ էլ կարծում, որ այսօր Ռուսաստանը միջամտելու է Հայաստանի ընտրություններին, առաջի դեմքի մակարդակով Ռուսաստանը երբեք ընդդիմության հետ չի աշխատում, դա խորը թյուրիմացություն է։ Տասնամյակներով պայքարել է մեր ընդդիմությունը, որ գնա Ռուսաստանին ասի օգնեք մենք դառնանք, մենք ավելին ձեզ կտանք, քան իշխանությունը, Ռուսաստանի իշխանությունը վերցրել է այդ տեսակետները փաթեթով, դրել է օրվա իշխանության դեմ, ասել դե ձեր ընդդիմությունը այսքան բան է առաջարկում, դու ինչ ես առաջարկում, որպեսզի իշխանությունը գնա զիջումների։ Դա եղել է բոլորի ժամանակ, ոչ թե այսօր։ Ռուսաստանը չի ճանաչում ընդդիմությանը, որտեղ եթե Ռուսաստանը ճանաչի ընդդիմությանը Հայաստանի, նա ստիպված պետք է լինի նաև ճանաչի իր երկրի ընդդիմությանը, որոնց համարում է ինոագենտներ։ Ինքը չի ճանաչում իր երկրի ընդդիմությանը։ Մեկը մի կարծիք հայտնում է, կողմեն բանդ կողելուց հետո տանում են Ուկրաինա զոհվելու։ Այսինքն դրա համար, եթե որևէ մեկը Ռուսաստանին ասում է, ուզում ենք մասնակցենք, ինչ կարծիք եք, ասում մասնակցեք, հա ուրախ ենք, կողմ ենք։ Բայց դա չի նշանակում, որ իրանք օգնում են։ Բայց Ռուսաստանը բավական մեծ երկիր է եւ այնտեղ բավական շատ օլիգարխիկ գումարներ կան, որի պարագայում կարող է իշխանությունը լավ էլ համագործակցի Նիկոլ Փաշինյանի հետ, բայց գտնվեն որոշակի մարդիկ, որոնք ասեն, բայց ինչի մենք էլ չունենանք մեր ազդեցությունը Հայաստանում։ Դա է պատճառը, որ իրանք կարող է ֆինանս դնեն եւ փորձեն ապակայունացնել։ Բացի դրանից, մենք պետք է նաեւ հաշվի առնենք, որ 2021 թվականի ընտրությունից տարբերվում է 26-ը նրանով, որ արանքում եղավ ուկրաինական պատերազմ։ Ուկրաինական պատերազմից հետո ակնկալվում է նոր աշխարհակարգ, այդ պարագայում աշխարհում չկա որևէ ընտրություն որևէ տեղ, որ արտաքին քաղաքական կոմպոնենտը առաջնահերթ չլինի։ Ու կապ չունի այդ երկիրը բարեկեցիկ է, անվտանգ է թե ինչ է։ Ցանկացած երկրում ասել են, ինչպիսին է վերաբերմունքը ուկրաինական պատերազմի նկատմամբ, կողմից թե դեմ։ Դա եղել է Ամերիկայի ընտրությունը, դա եղել է Մեծ Բրիտանիային, դա եղել է Ֆրանսիայի ստորին պալատ, եղել է Մոլդովայի ընտրությունը, եղել է Գերմանիայի ընտրությունը, Վրաստանի ընտրությունը, բոլոր տեղերը։ Այսինքն դա ոչ թե նրանից է, որ դրսից ուզում են ազդեցություն ունենան մեր երկրի վրա, այլ ներսից էլ կա այդպիսի պատկերացում, որ թիմի հետ են։ Դուք որևէ ընտրություն տեսել եք,
աշխարհի ընտրություն էս վերջի ընթացքում ուկրաինական պատերազմը սկսելուց հետո, որ ասեն, գիտեք ինչ, հաղթեց այն ուժը, որը ցանկանում էր հարկերը նվազեցնել, հաղթեց այն ուժը, որը ցանկանում էր սոցիալական երաշխիքները բարձրացնել։ Ընդհակառակը ասում են հաղթեց բանի Ռուսաստանի կողմնակից ուժ կամ հաղթեց արևմուտքի կողմնակից ուժ։ Այսինքն սա է մեզ սպասվում, ու դա այնպես չի, որ դա մեզանից է գալիս, ամբողջ աշխարհն է դրանով տարապում։ Հիմա այս պարագայում բնական է, որ դրսի ազդեցությունը ակնհայտորեն մեծ է լինելու, բայց այս պարագայում, որպեսզի մենք խնդիր չունենանք, որպեսզի Ռուսաստանը չկարողանա իր ազդեցությունը մեծացնել, ծանրակշիռ ներկայացվածությունը, որը մենք ունենանք, դա կբացառենք։ Իսկ հիմա Նիկոլ Փաշինյանը, եթե գնում է Ռուսաստանին, ասում է, ինչ ասեք ես անեմ, բայց այդ դեպքում մենք ո՞նց ենք մեր երկրում բան փոխելու։ Ի վերջո դա է, չէ՞ խնդիրը։ Այսօր ստացվում է այնպես Պուտինին ձեռնտու է, որ Փաշինյանն լնի, Ալիևին ձեռնտու է Փաշինյանն լնի, Էրդողանին ձեռնտու է Փաշինյանն լնի, Տրամպին ձեռնտու է Փաշինյանն լնի, Եվրոպային ձեռնտու է։ Դա տարօրինակ չի դա։ Ոնց կարող է պատահի տենց բանը լինի։ Դա նշանակում է բոլորին հայ է ասել, որ տենց բան է եղել։ Թե չէ այսօրվա դրությամբ անգամ սերտ դաշնակիցներ Միացյալ Նահանգների ու Մեծ Բրիտանիայի մեջ տարաձայնություն կա։ Դա նշանակում է դու քո շահերը չես պաշտպանում, չէ, որ բոլորը քեզնից գոհ են։ Եվ նույնն էլ վերաբերում է Ռուսաստանին։ Ինչի հատկապես Ռուսաստանն է հիմա կարևորվում, որտեղ այն խայտառակ տնտեսական վիճակը, որ Ռուսաստանում կա, ես պարբերաբար դա ներկայացնում եմ։ Չինաստանը մեթոդաբար գրավում է Ռուսաստանը։ Ռուսաստանը տանում է իր քաղաքացիներին կոտորում Ուկրաինայում, հնդիկներին բերում է, որ աշխատեն։ Հնդիկներին բերում է որպես փոխհատուցում իրանց ռուս կանանց համար, որովհետև տղամարդկանց տարել է կռիվ։ Խայտառակ տնտեսական վիճակ, խայտառակ սոցիալական վիճակ։ Ես մասնագիտությամբ տնտեսագետ եմ, ես հրաշալի պատկերացնում եմ Ռուսաստանի տնտեսության խայտառակ վիճակը, ինչպես են աշխատավարձերը ցածրացնում, ինչպես են աշխատաժամերը բարձրացնում, ինչպես են հարկերը բարձրացնում, ոնց են սահմանափակում բանկային փոխանցումները կամ մարդիկ, որ կարողանան գումարները հանեն, ոնց են սահմանափակում համացանցը։ Դա չեք պատկերացնի, ինչ խայտառակ վիճակ է։ Այնքան մարդայինց գրում Ռուսաստանից ասում է ճիշտ եք ասում, բա մեր մոտ ավելի վատ վիճակ է։ Մյուսը ասում է, վայ դուք չգիտեք մեր մոտ ինչ վատ վիճակ է։ Ու մենք Հայաստանում պետք է կռվենք, տենանք ով է սպասարկելու Պուտինի շահերը։ Լուրջ։ Սա ընտրություն է կամ սա քաղաքականություն է։ Ավելի մեծ հայտարարություն կա, որ գնում է Ռուսաստան, պատմում է, ընդգծում է, հիշեցնում է, որ ինքը եկել ամեն ինչ զեկուցել է, ինքը ամեն ինչ իր հետ համաձայնեցնելուց հետո է հենց որում նույնիսկ Արցախի ճանաչում Ադրբեջանի կազմում դա եղել է ոչ թե իր որոշում, այլ Պուտինի երկու անգամ հայտարարելուց հետո է ինքը հայտարարել դրա մասին ու միաժամանակ խնդրում է Եվրոպային, որ իրեն փրկեն ռուսական ազդեցությունից։ Իսկ սա ավելի մեծ հայտարարություն է մեծ հաշվով։ Դե եւ նաեւ մի խնդիր էլ կա։ Ռուսաստանը մտածում է, որ ավելի լավ օգնենք այսօրվա իշխանությանը, հանկարծ ռուսական ազդեցությունը չտարածի Հայաստանի վրա։ Մենք էլ ասում ենք, հարգելի եվրոպական մեր գործընկերներ, եվրոպական ազդեցիկ պետությունների ղեկավարներ ու եվրոչինովնիկներ, պետք չի աշփագել Նիկոլ Փաշինյանի արած սխալների վրա, միայն նրա համար, որ ռուսամետ ուժերը չտանեն։ Եթե մենք ծանրակշիռ ներկայացվածություն ենք ունենում, այսպես թե այնպես ռուսամետ ուժերը Հայաստանը չեն կարող տանել։ Ու պետք չի դուք ձեր կլասը գցեք, այսպես ասած, պետք չի որ դուք հիմա ամեն ինչ պարտակեք մենակ նրա համար, որ ասեք հա վայ հանկարծ ռուսական կողմը չտանի Հայաստանը։ Բայց դրա համար ենք մենք ասում։ Մենք ասում ենք, որ հենց մեր կարգի մարդիկ են գործընկեր, որտեղ մենք գաղափարական մարդիկ ենք։ Մենք չենք ասում, որ դուք մեզ օգնեք, խախտում անենք, մենք կարողանանք խախտել։ Մեզ այդպես դա պետք չի։ Արժե համակարգային ընտրությունը հենց տարբերվում է դրանով։ Պարոն Անտոնյան, ես ուզում եմ երկու թեմայի մասին խոսեմ, որ այս ընթացքում եղել է։ Նախ մի հանգամանքի մասին, որ Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, որ իրենք գիտակցաբար են տարել երկիրը պատերազմի 20 թվականին, դա գիտակցաբար են արել, երկրորդն էլ, որ Արցախի Ադրբեջանի կազմում ճանաչելը դա եղել է նրա համար, որ Նիկոլ Պուտինը երկու անգամ դրա մասին ասել է։ Դուք որպես քաղաքական ուժ, որպես ընտրությունների մասնակցող ուժ, դրա մասին հայտարարություն, զեկույց, դիմում, ինչ-որ մի բան արել եք բացի ձեր եզրակացություններից։ Այսպես ասեմ,
Այդ հարցերի հետ կապված պարբերաբար ես հանգամանալից խոսել եմ, դրա մասին խոսել է նաև Գուրգեն Սիմոնյանը, բայց ես երբ որ ինչ որ մի բանի ներկայացնում եմ, ես փորձում եմ շատ փաստարկված, հանգամանալի թվերով, փաստերով ներկայացնել, որ լսողը դրան գումարի նաև իր իմացածը եւ կարողանա դա մարսելով իր սեփական կարծիքի ձևով ներկայացնել ու պատկերացնել, թե ինչ ա մեր հետ կատարվել։ Այսինքն անպայման դա չի, որ մի հատ ասենք սառը մի հատ հայտարարություն լինի, որ մենք դատապարտում ենք կամ ենք անում, մենք ենք անում։ Ես կոնկրետ հիմնավորել եմ, որ օրինակի համար, երբ որ խոսք է գնում Նիկոլ Փաշինյանը այնքան հակասություններ է ասել։ Մեկ ասում է Արցախի հարցը 2018 թվականին եկա տեսա, որ այլևս հարցը լուծված է, 91 թվականից Արցախը գտնվում է Ադրբեջանի կազմում եւ վկայակոչում է Ալմաթիի հռչակագիրը։ Ալմաթիի հռչակագրում դա այդպես լինել չէր կարող, եթե Արցախը վիճելի տարածք չհամարվեր։ Միսկի խմբի համանախագահների ձևաչափը ինչու պետք է ընտրվեր։ Բա ինչ էին քննարկում։ Ինչպես կարող է հետո դրանից հետո Նիկոլ Փաշինյանն ասի 96 թվականի դեկտեմբերի 3-ին Լիսաբոնի ԵԱՀԿ գագաթնաժողովում տեսակ որ ասեցին, որ ինքնորոշումը հասկանում են Ադրբեջանի կազմում, ոչ թե Ադրբեջանի կազմից դուրս։ Բայց դա եղել է ընդհանրապես առաջարկ, որ այդ առաջարկը բերել է Ադրբեջանը, համապատրաստից մտցրել եւ դրան Լևոն Տեր-Պետրոսյանը վետո է դրել ու դա չի ընդունվել որպես բանաձև։ Ընդհանրապես հայտարարություն արել նախագահողը։ Կարգը դա է, եթե չկա կոնսենսուս, նախագահը ուղղակի կայացնում է հայտարարությունը։ Բայց Նիկոլ Փաշինյանը դա ներկայացրեց որպես ճակատագիր։ Տեսակ միջազգային հանրությունը հասկանում է, որ ինքնորոշում կարող է լինել միայն տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ինչու է դա կտրականապես մերժելի, որովհետև եթե դա այդպես լիներ, 2007 թվականի նոյեմբերի 29-ին Մադրիդի փաստաթուղթը, որի տակ արդեն կա երկու ստորագրություն, Ռոբերտ Քոչարյանի ստորագրությունը եւ Իլհամ Ալիևի ստորագրությունը։ Իսկ դեռ ինչ էր գրած, թեպետ մենք Մադրիդի փաստաթղթից շատ դժգոհ ենք, այնպես չի որ ես գոհ եմ, ես հաթաթ ներկայացրել եմ, թե որն էր այդ Մադրիդի փաստաթղթում զիջումները, բայց ի վերջո մի խնդիր էլ կար այնտեղ, չէ, որ պետք է Արցախի ճակատագրի հարցը, կարգավիճակի հարցը դնել պլեբիսցիտի։ Իսկ պլեբիսցիտը անելու դեպքում հարցի ազատ շարադրանք է։ Այսինքն ինչ որոշում ցանկանան, իրանք դա կարող են շարադրել։ Կարող է Արցախը որոշել, որ անկախ է, կարող է որոշել Ադրբեջանի կազմում, Հայաստանի կամ Ռուսաստանի։ Բայց այդ դեպքում ինչպես էր հարցը փակված, ինքնորոշման իրավունքը համարվում էր Ադրբեջանի կազմում, երբ որ Ադրբեջանը անգամ պլեբիսցիտը չուզեցավ, որ լինի, հասկանալով դրա արդյունքը եւ ձգձգեց, որ դա տեղի չունենա։ Ինչպես 2008 թվականի փետրվարի 17-ին Կոսովոն ժամանակավոր ինքնակառավար մարմինը հռչակեց Կոսովոյի անկախություն։ Այն դեպքում, երբ որ հանրակրվե չի արել ոնց որ Արցախը, ուղղակի ինքնակառավարման մարմինը ժամանակավոր հռչակել է Կոսովոն անկախ։ Բայց այդ դեպքում հարց առաջացավ, բայց ինչպես կարող էր Կոսովոն անկախանալ առանց համաձայնության։ Դա 2019-ին ամեն դեպքում եղել է Միսկի առաջարկ։ Չէ, բացի դա, հիմա հերթով ասեմ դες, բայց այդ 2017 թվականի Կոսովոն, երբ որ մենք ասում ենք, բանը 2008 թվականի փետրվարի 17-ին, չէ որ դրանից հետո 100-ից ավել պետություններ Կոսովոյի անկախությունը ճանաչեցին, ձևակերպումը որն էր, անջատում հանուն փրկության։ Իսկ ինչա, Արցախի դեմ պատերազմ չի եղել, կոտորած չի եղել, չեն փորձել էթնիկ զտում անեն, Արցախը դրանից առաջ չի եղել Սումգայիթ, այսինքն այս ամբողջը ուներ պատմություն եւ Հագայի միջազգային դատարանը 2010 թվականին համարեց, որ դա միջազգային օրենսդրությանը չի խանգարում, չի խախտում։ Ուշադրություն դարձնենք, Ռուսաստանը չընդունեց Կոսովոյի անկախությունը եւ դա էր պատճառը, որ Կոսովոն ՄԱԿ-ի անդամ չդարձավ, որովհետեւ անվտանգության խորհրդի մշտական անդամ Ռուսաստանը դեմ քվեարկեց, դեմ եղավ նաեւ Չինաստանը, բայց ինքը դա որպես նախադեպ օգտագործեց եւ ինքը 2008 թվականի օգոստոսի 26-ին ճանաչեց Աբխազիայի, Հարավային Օսեթիայի անկախությունը, չճանաչելով Կոսովոյին, ինչա եվրոպացիներն էին ճանաչել արևմուտքը, ինքը ճանաչեց Աբխազիայի, Հարավային Օսեթիայի անկախությունը։ Այսինքն մենք այսպիսի փաթեթ ենք ունեցել Լիսաբոնից հետո, ինչպես կարելի է ասել, որ այդ հարցը որպես ճակատագիր որոշված էր Լիսաբոնում։ Դրա համար դրանից հետո էլ ասել, որ
առանց պատերազմի եթե հանձնեին դավաճան կասեին ով կհամաձայնվեր, այս նույն բանը կլներ առանց զոհերի, այդ դեպքում հարց, բայց ինչ կապ ունի այդտեղ Պուտինը ինչ ասե։ Եթե միջազգային, եթե Պուտինն ասել է Արցախը Ադրբեջանի կազմում է, եթե վաղը Պուտինը կանգնի ասի Հայաստանը արևմտյան Ադրբեջանն է, ինչ ենք անելու, պետք է համաձայնվենք։ Եթե Նիկոլ Փաշինյանն ասում է միջազգային հանրությունը Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, բայց ինչ կարող էի անեմ։ Հայ ասեցի Արցախը Հայաստանը եւ վերջ, բայց տեսակ չէ միջազգային հանրությունը ինձ հետ համաձայն չէր։ Բայց դրա համար էլ այսօր խաղաղությունից է խոսում Ալիևի հետ, իսկ Ալիևը համառորեն շարունակում ավելի ագրեսիվ ձևով ասում է, որ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջանն է։ Պետական մակարդակով ֆինանսավորում են տարբեր սիմպոզիումներ են անցկացնում, գրքեր են տպագրում, քարտեզներ են տպագրում։ Արևմտյան Ադրբեջանի կառույցի ղեկավարը Միլի Մեջլիսի падգամավորը իշխող քաղաքական ուժի կողմից։ Այսինքն եթե Նիկոլ Փաշինյանն ասում է դե ես ինչ անեմ, ես ուզում եի Արցախը լինի Հայաստանի կազմում, բայց քանի որ միջազգային հանրությունն ուզեց, հիմա Ալիևն ասում է դե եթե քեզ միջազգային հանրության կարծիք է պետք, հիմա ես աշխարհին համոզեմ, որ Հայաստանը դա արևմտյան Ադրբեջանն է, հետևողականորեն դա անում է։ Իսկ այսօր կանգնում ասում են, բա գիտեք ինչ, մեր անվտանգության երաշխավորը Ադրբեջանն, ավելի աբսուրդ բան հնարավոր է պատկերացնել։ Ադրբեջանի դերակատարությունը այդքան մեծացնում ենք, հետո տակից ո՞նց ենք դուրս գալու։ Եվ դա է հարցը, որ հենց պատերազմն էլ ինքը օբյեկտիվորեն ընդունեց, որ պատերազմ կարող է չլինել, ինքը ասում է դե պատերազմ նարեցինք, որպեսզի անկախանանք։ Ինչ է նշանակում պատերազմ նարեցինք, որպեսզի անկախանանք, պատերազմից հետո 21 թվականին Պուտինն ասեց Արցախը Ադրբեջանն է եւ վերջ դու համաձայնվեցիր։ Բայց եթե 20 թվականի պատերազմից հետո անկախացել էիր, 21 թվականին Պուտինի ասած այն չէ Իրանը։ Абսուրդ է տանը ինչի նույնց եմ ասում 19 թվականին եղել է Միսկի առաջարկ, Միսկի խմբի առաջարկ, որ սանք իգնոր են արել, սանք արհամարել են, որովհետև Ալիևին դա պետք չէր։ Եվ առայսօր իրականացում են բոլոր ծրագրերը, ու այսօր պարզ հայտարարում են, որ իրենց անվտանգության երաշխիքը Ադրբեջանն է։ Իմաստը որ ուզում եմ հասկանամ Հայաստանում քանի մարդ կա, որ իրոք մտածում է, որ ոչ միայն ԿՊ-ի անվտանգության երաշխիքն է Ադրբեջանը, այլ կարող է նաև Հայաստանի անվտանգության երաշխիքը լինել Հայաստանը։ Դե այս դա է, որ մենք վճռականապես դեմ ենք դրան, եւ մենք ասում ենք, որ Ռուսաստանը իր մեղքը ունի Արցախյան հարցում, դա նորություն չի, որ Ռուսաստանի քայլերը Հայաստանի դեմ նորություն չի, պարբերաբար խոսել ենք, որ Ռուսաստանը հենց դրեց քանդեց խորհրդային միությունը եւ մենք փաստի առաջ կանգնեցինք Թուրքիայի դեմ հանդիման, որովհետեւ ով էր մեր սահմանը պահում։ Խորհրդային միության բանակը, իսկ այդ երկիրը լուծարվել էր։ Իսկ ստեղծված ԱՊՀ 3 պետության նրանք իրանց իրավահաջորդ էին համարում խորհրդային միության այդ 3-ի մասով։ Հայաստանը այդտեղ չկա, Հայաստանը 13 օր հետո է միացել։ Մենք գիտենք Ռուսաստանի արածը մեր դեմ, բայց եւ միևնույն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը կանգնեց ու ասում է, որ Արցախյան պատերազմի հետ կապված, Ալիևը ասում էր ես ստիպեցի Փաշինյանին, որ ինքը ստորագրի, չէր ստորագրում, նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է խոսքը։ Այսինքն Ալիևը պատրաստ էր պատերազմը կանգնացնել, ստիպեր, այսինքն այս վիճակը, որ կար, ինքը գոհ էր 20 թվականի պատերազմի վիճակով։ Այսինքն ինքը համարում էր, որ Արցախը 20% ապրել է ադրբեջանցի, քանի որ պատերազմից հետո նրանք չէին կարող վերադառնալ ապրել, ինքը ֆիզիկապես համարեց, որ այդ 20%-ը տարածքային ձևով Հայաստանից վերցնում է, հադրութով մտնում մինչև Շուշի, որովհետև Շուշիում էլ ադրբեջանցիները շատ էին բնակվում։ Եվ մնացածը մնում է հայկական Արցախ։ Դա Ադրբեջանը պայմանավորվել էր, համաձայնվել էր եւ շատ ողջավորված էր դրանից։ Եվ ստիպում էին, որ Փաշինյանը համաձայնվի։ Ալիևը, Պուտինն էլ ասել էր, Փաշինյանը համաձայնվել էր։ Այսինքն, եթե Շուշին վերցնող Ալիևը Ստեփանակերտ մտնել է, ինչ մի խնդրեմ էր։ Նրանք ովքեր ծանոթ են Արցախում եղել են, ինչի նրանք չգիտեն, Շուշիի դիրքը եւ Ստեփանակերտի դիրքը։ Նիկոլ Փաշինյանն ինքն էր ասում, Ստեփանակերտից ռազմաքաղաքական ղեկավարությունը իրան դիմում էր, ասում էր ցանկացած գնով պատերազմը դադարեցրու, այլապես կմտնեն Ստեփանակերտ ու երկիրը կվերցնեն։ Ալիևը ուներ այդ հնարավորությունը, չարեց, ինչի համար, որովհետեւ ինքը համարում էր, որ ինքը ուզածին հասել է։ Անկամ փաստաթուղթ ստորագրեցին, զորքը կանգնում է, այն իր դիրքում ֆիքսում են, որտեղ կանգնած, այնտեղ որտեղ հայկական զորքը կանգնած էր, ստորագրելուց հետո
Նիկոլ Փաշինյանը հետ քաշեց այդ զորքը, որտեղ ինքը խոստացել էր, որ դա տա։ Պատահաբար մեր զորքը առաջ էր հայտնվել։ Ասեց հետ եկեք։ Ինչու համար, եթե փաստաթուղթը ստորագրած է, զորքը կանգնում է շփման գծում, որտեղ որ կանգնած է։ Այսինքն այնպես որ ասել, որ ուրիշները Արցախը հանձնեցին։ Մենք ակնհայտ տեսանք, որ պատերազմի արդյունքում հայկական Արցախ գոյություն ուներ։ Խաղաղության փաստաթղթի մեջ էլ գրած էր նոյեմբերի 9-ի, որ Արցախը օրգանական կապ պետք է ունենա Հայաստանի հետ, ճանապարհը պահելու է Ռուսաստանը, դրա դիմաց Հայաստանը համաձայնվեց Շուշիով ճանապարհ տալ։ Ներողություն, Սյունիքով ճանապարհ տալ։ Բայց մեկ էլ Արցախը դատարկվելուց հետո Նիկոլ Փաշինյանը կանգնում ասում է նոյեմբերի 9-ի փաստաթղթից մենք չենք հրաժարվում։ Այս վերջերս ասել որ այլևս այդ կետերը չեն աշխատում։ Բայց հիշում եք որ ինքը ասեց այո, իրանք իրանց կետերը չեն կատարում, բայց մենք մեր կետից չենք հրաժարվում։ Իրավիճակը փոխվեց ուղղակի օգոստոսի 8-ին Ամերիկայում ստորագրած փաստաթղթի արդյունքում։ Բայց ունենք այնինչ ունենք եւ սա սրբագրել ու ասել, որ մենք դրանով Հայաստանը անկախացրեցինք, բայց կախվածության մեջ դրեցինք Ադրբեջանից որպես մեր անվտանգության երաշխավոր, ավելի աբսուրդ բան դժվար է պատկերացնել։ Պարոն Անտոնյան, դուք միջազգային կառույցների հետ աշխատում եք։ Ինչի նկատում եք։ Դուք ներկայացնում եք ինչ որ դիտարկումներ, խախտումներ, հանցագործությունների վերջը, թե դուք դրանով չեք զբաղվում։ Չէ, նման խնդիր մենք մեր առաջ չենք դրել, որ ասենք այդ կարգի հարցերով բարձրացնենք, նաև ասեմ էլ, որ այդքան էլ հակված չենք, որ մեր երկրում կատարվածը դրսում ահազանգենք եւ այլ, որովհետեւ եթե մարդիկ ցանկանում են միջազգային կառույցները պատկերացում ունենան ինչա կատարում Հայաստանում, այտենց կառույց չկա, որ իր մարդիկ չունենան իրենց գրասենյակներն ու ներկայացությունները չունենան Հայաստանում։ Այդ ներկայացությունները դուք կապի մեջ եք աշխատում եք։ Շատերի հետ լինում է, ասենք տարբեր հանդիպումներ լինում է, բայց ուզեմ ասեմ մեր նպատակը նա չի, որ դրսից մարդ գտնենք եւ մեր բողոքները ներկայացնենք։ Մեր նպատակը նա է, որ օբյեկտիվ ինֆորմացիա ունենան Հայաստանում ինչ է կատարվում։ Եվ առաջի հերթին մեր հասարակությունը այդ օբյեկտիվ ինֆորմացիան իմանա, որովհետեւ ի վերջո ընտրողը մեր հասարակությունն է։ Հիմա շատ դեպքերում մարդիկ ասենք, որ որպեսզի չգերագնահատեն միջազգային կառույցների դերը, հիմա Ամերիկան էլ Եվրոպան էլ ասենք Նիկոլ Փաշինյանին ողջունում են, որ տեսեք, ինքը աշխատում է մեզ հետ։ Բայց մենք ինչա նորմալ ենք համարում Նիկոլ Փաշինյանի ղեկավարած երկրի վիճակը։ Այսինքն հո մենք չենք մտածում, դե եթե JD Vance-ը եկել է Հայաստան ու ասել է, որ մենք կուզենանք Նիկոլ Փաշինյանը լի, մենք էլ ասենք դե վերջ, դե մենք քանի որ գտնում ենք, որ Հայաստանը պետք է Ամերիկայի հետ ռազմաքաղաքական եւ տնտեսական փոխշահավետ համագործակցությունն է, դե Vance-ը որ ասեց վերջ։ Կամ էլ թե եթե եվրո չինովնիկներն ասացին, որ Նիկոլ Փաշինյանի հետ աշխատում են, մենք ասենք վերջ, ուրեմն դե արդեն եթե իրանք որոշեցին, էլ ինչ։ Մենք հաշվետու ենք մեր հասարակությանը, մենք ցանկանում ենք մեր հասարակությունը իմանա իրականում ինչ է կատարվում, որովհետև ի վերջո ցանկացած եվրո չինովնիկ էլ, ի վերջո Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարները պետք է մտածեն, եթե ժողովրդին ձեռք հատալի այդ վիճակը, բայց իրանց ինչա խանգարում որ։ Եթե իրանց ասած է իշխանությունն անում է, եւ ժողովուրդն էլ դա ընդունում է, ել իրանց ինչի՞ դա պետք խառնվեն իրար։ Շատ դեպքերում ասում են, բادرսից ինչի՞ չեն միջամտում այս բանը անում։ Ինչ սպասում են, որ իրանք ավելին պետք է անեն, քան մենք մեր երկրի ներսում։ Նրանց պետք է խաղաղությունը լինի։ Եթե այդ խաղաղության ընթացքում Հայաստանի իշխանությունները կզիջեն, բայց խաղաղություն կլինի, նրանք դրան կհամաձայնվեն։ Հետո մեղավորը մենք համարելու ենք իրանց, մեղավորը մենք մեզ պետք է համարենք։ Եվրոպացիները շատ լավ ընդունեցին Սիրիայում իշխանափոխությունը։ Ինչա, որովհետև Սիրիան դուրս եկավ ռուսական ազդեցությունից։ Սիրիան դուրս եկավ Իրանի ազդեցությունից։ Բայց ինչա, հանցագործ խմբավորման ղեկավարը որ երկրում փոխեց, ու Թուրքիան դարավ Սիրիայի փաստացի տերը։ Ես դա պետք է դա ինձ ուրախալեմ, որովհետև եվրոչինովնիկները եւ Ամերիկան գոհա դրանից։ Հա Դոնալդ Թրամփը ասեն շատ գոհա Էրդողանի քայլերից, ասում է 2000 տարի ոչ մեկը չէր կարող այդ հարցը լուծել, դու լուծեցի Սիրիայի հետ կապված։ Բայց Թուրքիայի ազդեցությունը մեծանալը ո՞նց կարող է պատահի մեզ համար նորմալ համարվի։ Հիմա գանք մեր տարածաշրջան։ Ինձ է թվում թե չեն խոսում թրիպի մասին։ Թրիպը նախ այսպես նայենք, որպես ծրագիր այդքան էլ այնպես չէր, որ դա մեր սրտով էր, որովհետև ակնհայտորեն մենք գիտեինք, որ դա մեր ծրագիրը չի։
դա Դոնալդ Թրամփի հատուկ ներկայացուցիչը գնաց Ալիևի հետ հանդիպեց, պայմանավորվեցին, Ալիևն ասեց ինչ ա ուզում, որից հետո արդեն Դոնալդ Թրամփը հրավիրեց, Նիկոլ Փաշինյանը գնաց, իսկ Փաշինյանը չթաքցրեց էլ, որ ասեց, դե մենք մեր խաղաղության խաչմերուկը բոլորին էլ ներկայացրել ենք առաջ երթին Ռուսաստանին, հետո Չինաստանին, բոլորին, ոչ մեկը չի համաձայնվել։ Անգամ չի համաձայնվել նախկին ադմինիստրացիան, Բայդենի ադմինիստրացիան, բայց ասում է, որ հետաքրքրություն հանդես բերեց Թրամփի ադմինիստրացիան այս հարցի հետ կապված, այսինքն նախաձեռնությունը եղել է Թրամփի ադմինիստրացիային։ Եվ ստացվում է այնպես, որ իրանք երբ որ դա այդ փաստաթուղթը ստորագրվելու հետ կապված մեզ ներկայացնում են այստեղ, որ դա մեզ անվտանգության երաշխիք է, բացատրում են, որ դա անվտանգության երաշխիք չի, այդ փաստաթղթով որևէ երաշխիք Ամերիկան չի տվել, Ամերիկան Հայաստանի հետ գործընկեր չդարձավ այդ պայմանագրով, դա ընդհանրապես մնաց տնտեսական ծրագիր, որը սպասարկում է Ադրբեջանի, Թուրքիայի շահերը, ուղղակի Հայաստանի տարածքով կանցնի, մի քիչ էլ գումարներ Հայաստանի բյուջե կմտնի, ոչ ավելին։ Դրանով մենք չդարձանք Ամերիկայի ռազմավարական դաշնակից կամ Ամերիկան դրանով մեր անվտանգությունը չէր պահելու։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը կանգնեց ասեց 99 տարով մեր անվտանգությունը երաշխավորեցինք, այսինքն Ամերիկային տալով 99 տարի, իսկ երբ որ ըմբոստացավ Իրանը, Հայաստանից ասի չէ, ինչ եք ասում, ամերիկյան զորքը Հայաստան չի մտնի։ Հիմա երբ որ կա հակասություն, պատերազմ կա Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, թրիպի հարցը արդեն շատ ձգձգվող անորոշ ժամանակով ձգձգվող հարց է։ Անգամ Նիկոլ Փաշինյանը ասեց, չէ, դե հիմա թրիպի ժամանակը չի, Ամերիկայի գլուխը խառնա ուրիշ գործերով ասպաղված, բայց ուրիշ խնդիր էլ կա։ Եթե Իրանը չկոտրվեց այս պատերազմի արդյունքում, Հայաստանին պետք է ասի մոռացի Ամերիկայի ներկայությունը։ Տեղից էլ որ Ամերիկայի ներկայությունը մեզ համար անվտանգության երաշխիք չէր։ Տեղից էլ որ մենք տեսանք, որ Միացյալ Նահանգների բազաները որ գտնվում էին արաբական երկրներում, արդյունքում ոչ թե նրանց անվտանգությունը պահեցին, այլ թիրախավորվեց նրանց պետությունները։ Իսկ այդ երկրները հիմնականում աշխատում են туриզմի վրա, անշարժ գույքի վրա։ Նրանք փորձել են նավթից անցնել մեկ ուրիշ բաների, որոնք ավելի հեռանկարային են, որովհետև այսօր նավթը կա, վաղը չկա։ Եվ մի հատ հարվածը, մի հատ կրակոցը տուրիստական առումով դատարկվեցին այդ երկրները։ Անշարժ գույքի գները կատաստրոֆիկ ձևով անկում ապրեց։ Եվ նրանք ասին, այս ի՞նչ է, Ամերիկան փոխանակ մեզ պաշտպաներ, Ամերիկայի պատճառով մենք ենք հարվածներ ուտում։ Մեր նավթը չենք կարողանում Հորմուզի նեղուցով անենք, որը ազատ մենք օգտագործում ենք, հիմա Իրանն է որոշում դա անենք, թե չանենք։ Այսինքն նույնիսկ այս պարագայում, երբ որ մեզ որևէ մեկ այդ երաշխիքը չի տվել, անգամ նայում ենք ում որ երաշխիք տվել են, դա էլ այդքան բարվոք չի։ Բայց երբ որ մենք ասում ենք, որ իդեալական կլինի, որ Ամերիկան ու Եվրոպան միասնական լինեն, մենք էլի կարողանանք ասենք հավաքական արևմուտք, որտեղ ինձ համար միայն ամենավատ երազում կարելի է տեսնել, որ Ամերիկան ու Եվրոպան հակամարտության մեջ են, էլի։ Բայց նույնիսկ այդ պարագայում, եթե նման խնդրի առաջ կանգնում ենք, Եվրոպան գոնե համակարգ է, կենսակերպ է, համակեցության կանոններ են, դու անդամ լինելով քո անվտանգության խնդիրը նաև կարողանում ես լուծել։ Որևէ երկրի նախագահի, որ այսօր կա, վաղը չկա, որևէ որ այսօր հետաքրքրություն ունի թրիպի նկատմամբ կամ վաղը չունի, այդ խնդիրը մեզ համար։ Մենք ավելի գոնե համակարգային բաների մասին պետք է մտածենք։ Պատահական չի, որ ես օրինակը բերում եմ, Հունգարիան շատ վատ է անում, որ գնում դուրս է գալի եվրոպական ընտանիքի դեմ, համաեվրոպական տեսակետին դեմ, բայց կյանքը ցույց է տալիս, որ ինքը այդ իրավասությունը ունի։ Այսինքն մենք էլ լինելով անդամ տնվորի կարգավիճակով չենք գտնելու, բայց չենք դա ասում։ Լիիրավ անդամ լինելը լրիվ այլ կարգավիճակ է, բայց դա ենք ասում։ Որ գոնե կարողանանք այդ անվտանգության երաշխիքն ապահովենք տնտեսական զարգացման հեռանկարային պլաններն էլ, որովհետև դա կախված չի մի օրվա չինովնիկը կփոխվի թե չի փոխվի։ Ըստ ձեզ ուր է գնում աշխարհը, մեջտեղը որտեղ եք տեսնում։ Ես տեսնում վաղը չի պրծնելու, չէ՞։ Ստեղ ուկրաինական պատերազմի ավարտով, եթե հավաքական արևմուտքը Ռուսաստանին տաներ ռազմավարական պարտության, իհարկե աշխարհում կլիներ նոր աշխարհակարգ, որի դեպքում ագրեսորը կպատժվեր, եւ այդ պարագայում իհարկե մարդիկ կհասկանային, որ ուժով պաշտպանվում է թույլի իրավունքը։
Այսինքն դա լրիվ նոր աշխարհակարգը միջազգային իրավունքը կվերականգնվեր եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները երբեմն դիրքը կվերականգներ։ Վերականգնելուց հետո շատ հանգիստ կարող էր ասել, որ Եվրոպա դե դու էլ քո անվտանգության համար քայլեր արա, իրանք էլ անում են իրանք համախառն ներքին արդյունքի մոտ 5%-ը փորձում են դրան հասնել, իհարկե շատերի համար դա դժվար է, բայց կանեն եւ վերջապես կդառնար Եվրոպան բևեռ։ Եվրոպան դառնալով բևեռ, Ամերիկանն էլ վերականգնելով իր դիրքը, երկուսով միասին կարող էին ասել Չինաստանին, որ այն ազդեցության գոտին, որ դու ունես, մեր կետերը ազդեցության չեն հատվում։ Այնպես որ իրանք երկուսով կարող էին Չինաստանին սիրահոժար ասեին դու էլ երրորդ բևեռն ես, բայց երկուսի կշիռ են քաներ, որ Չինաստանը շատ զգուշավորությամբ պետք է ընդուներ այդ նվերը։ Բայց հիմա այսօր ինչ կատարվեց։ Հիմա տեղից էլ որ Ռուսաստանին ագրեսոր չհամարեց Դոնալդ Թրամփը, տեղից էլ որ ինքը ճնշում է Ուկրաինայի վրա։ Հիմա Իրանի հետ պատերազմի հետ կապված ինքը, այսինքն եթե այսպիսի անհաջող քայլերի արդյունքում մենք ինչ ենք ակնկալում։ Արաբական երկրներն ասում են քո պատճառով մենք խնդրեմ ունեցանք, դու մեր անվտանգությունը չպահեցիր։ Եվրոպա-Ամերիկա հակասություն առաջացավ, առավել եւս հիմա էլ եղավ, որ պատերազմի ժամանակ Եվրոպան չօգնեց Ամերիկային։ Հիմա Չինաստանն ու Հնդկաստանն արդեն մտածեցին, որ Ամերիկան այդ ազդեցությունը չունի, որ իրանց վրա ճնշի, իրանք Ռուսաստանի հետ չհամագործակցեն կամ նավթ չառնեն։ Եվրոպան արդեն իր համար սկսեց մտածել ոնց համագործակցի Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ, Ճապոնիայի հետ, Ավստրալիայի հետ, Նոր Զելանդիայի հետ, լատինամերիկյան երկրների հետ։ Եվ դուք պատկերացրեք հիմա մենք ինչ ստացանք։ Շատ լուրջ ջանքեր է պետք գործադրել, որպեսզի վերականգնել այն կշիռն ու հեղինակությունը, որը Միացյալ Նահանգները ուներ, կամ որ մենք ակնկալում էինք, որ ավելին կունենա ուկրաինական պատերազմում Ռուսաստանի ռազմավարական պարտություն ներկայացնելուց հետո։ Իսկ հիմա դուք պատկերացրեք հանկարծ կրոնապետական Իրանը հանկարծ մտածի, որ իրան հաջողվեց Ամերիկային հաղթել։ Դուք Հայաստանի վիճակը պատկերացնում եք։ Նույն Իրանը պետք է ասի կասեք Եվրոպան այս կողմերը չերևա։ Գոնե որպես կոմպրոմիս, եթե Ամերիկային ասի, գոնե Եվրոպայի հետ այդքան խնդիր չունի Իրանը, որովհետև Եվրոպան պատերազմի հետ կապված ուղիղ չաջակցեց Միացյալ Նահանգներին։ Դուք պատկերացնում եք, մենք խոսում ենք ռեգիոնալ քաղաքականությունից, ռեգիոնը մեր շահերը ում հետ է համընկնում։ Բայց դրա համար են այսօր մեր իշխանությունները ներկայացնում, որ եթե Թուրքիայի ու Ադրբեջանի հետ լավ լինենք, ինչ խնդիր ունենք, որ։ Այո, դուք խնդիր չունեք, որովհետև ձեզ համար Թուրքիան ու Ադրբեջանը հարազատ երկրներ են, դուք խնդիր չունեք, Հայաստանը խնդիր ունի։ Հայաստանը չի կարող իր դուռ լուսամուտը բացի Թուրքիայի ու Ադրբեջանի առաջ։ Իսկ նրանք էլ այսօր մտածում են, որ ուշ-թե-շուտ ճանապարհը բացվեց, իրանք փողով կմտնեն եւ ինչ որ կուզեն կառնեն։ Այսօր մեր աչքի առաջ մենք տեսնում ենք փողի քսակը բացել են եւ մարդիկ առանց ծրագիր լսելու, առանց գաղափար լսելու, առանց որևէ բան լսելու Ռուսաստանի կապիտալով մեծահարուստի հերթով իրար հերթ չտալով բոլորը միանում են իրար։ Բայց որ ասեմ անհանգիստ են, որ ճանապարհը բացվի Թուրքիայի ու Ադրբեջանի առաջ։ Լա տեսեք փողի առաջ ինչ է կատարվում։ Բայց նույնը որ Թուրքիան ու Ադրբեջանը մտավ, մերոնք պետք է ասեն, այս հիմարներն եկել են, այս հողն ուզում են առնեն, ահագին էլ թանկ են առնում։ Առանց մտածել որ հիմարը նրանք չեն, նրանք փող ունեն։ Նրանք փող ունեն, քո հողն են ուզում։ Դրա դեմը մենք այդ գայթակղության դեմը ոնց ենք առնելու։ Դրա համար ասում եմ գոնե այնքան աճենք, միջև գոնե էսկիմոսների մակարդակին հասնենք, որ ամեն անդամին ընտանիքի $1 միլիոն փող էր առաջարկում Դոնալդ Թրամփը, չհամաձայնվեցին հանուն իրանց պետականության։ Այն դեպքում, երբ որ դառնալու են Ամերիկայի Միացյալ Նահանգների լիիրավ քաղաքացի, ընտանիքի 4 անդամը կվերցներ $4 միլիոն, Ամերիկա որտեղ կուզենար կապրեր, ինքը Ամերիկայի քաղաքացի է, բայց ասես մենք ուզում ենք պետություն ունենանք, դա չի վաճառվում։ Այ եթե ուզում ենք ինչ-որ մի բան տեսնենք, այ դա պետք է տեսնենք։ Իսկ ինչ շատ է անհանգստացնում։ Այսօր մենք քննություն ենք հանձնում, թե ռուսական փողի դիմաց այս ինչ է կատարվում Հայաստանում։ Այս ինչ երբվալ արևմտամետ մարդիկ կան, մեկ էլ մի օր հայտարարում են, որ գիտեք, պետք է միանանք Սամվել Կարապետյանին, բա ինքը մենակ կարա երկիրը փրկի։ Շորտ ինչ է կատարվում։ Դուք պատկերացնում եք այս փորձությունը տեսնելով Թուրքիան ու Ադրբեջանը, պետք է մտածեն, դե ժողովրդին առնելը ինչ խնդրեմա որ։ Դրա համար մենք ուղղակի որակի խնդիր ունենք ապացուցելու, որ մեր ժողովուրդը այդպեսին չի։
այս առաջիկա ընտրություններում նաև դա պետք է կարողանան կապացուցել, որ մտներով չանցնի, որ այս ժողովուրդն է, որ բոլորը, եթե հրապարակային մի քանի գործիչ որոշել են, որ գնան միանալ Ռուսաստանին, դա դեռ չի նշանակում, որ դա մեր հասարակությունն է, բայց պետք է կարողանանք դա անենք, որ ապացուցենք։ Դուք պատկերացնում եք այդ վտանգը, եթե տեսնեն, փողի դիմաց բոլորը գայթակղվել են։ Դուք պատկերացրեք, մենք ոնց ենք առնելու Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմը։ Ես համասին զգուշացել եմ դեռ 2012 թվականի մայիսի 1-ին էր, 2-ին էր, երբ որ առաջի անգամ համատարած փող բաժանելով հանրապետականն ու բարգավաճը գնեցին մարդկանց ձայները եւ իմ մուտքը քաղաքականություն պետք է ասեմ երևի տեղից էլ սկսեց մեծ հաշվով, որովհետեւ ես այսօրը կանխատեսել էի հենց այդ ժամանակ, որ եթե դուք սահմանեցիք խաղի կանոն, վաղը գալու են երկրներ, կորպորացիաներով եւ քեշ փողով առնելու են քո պետությունը ու դու գաղափարական չունես ոչ մի հակադրվող բազա եւ տրադիցիա, որովհետեւ դու մերժես փողը։ Եթե դու գաղափարական չունես ոչ մի հակադրվող բազա, դու քեզ կծախեն օրակ։ Ինչի հիմա որ կատարվում է ցավոք։ Անուններ չտամ, բայց մարդիկ են, որ հանդիպել են ինձ հետ էլ Գուրգեն Սիմոնյանի հետ էլ բանակցում էին միասին մասնակցելու։ Իհարկե մենք որոշակի բաներ դուրներս չի եկել, ասել ենք, չէ, չենք վստահել, պարզ ասած։ Կարճ ժամանակ հետո մեկ էլ տեսել ենք հայտարարել են միանում են Սամվել Կարապետյանին։ Վայ Տեր Աստված։ Բա դուք ինչ էիք բեր այդ բանակցում։ Բա մենք էինք ու միամտաբար համաձայնվում էինք։ Հայտարարակ էինք ելնելու։ Դուք հանկարծ կանգնեիք, ասեիք մենք միանում ենք։ Գիտեք ինչքան մարդ է մեզ ասել, ինչի չեք միանում, ինչի չեք միանում։ Բայց հենց այդ մտավախությունից, որ դու չես իմանում նպատակը նա ինչի համար է եկել, որ քեզ միանա։ Մի կարճ ժամանակ հետո արդեն դա բացահայտվում է։ Բա պատկերացրեք հանկարծ համագործակցության հուշագիր ստորագրենք, մեկ էլ մեկը կանգներ հայտարարել, ասել մենք միանում ենք Սամվել Կարապետյանին։ Մեր վիճակը ինչ պետք է լիներ։ Եթե նույնիսկ ասեինք մենք դեմ ենք, հետ քաշվեինք եւ ասեինք հաջողություն դուք գնացեք ձեր ճանապարհով, մարդիկ պետք է ասեն ինչ անլրջություն է։ Մի օր հուշագիր եք ստորագրում, հաջորդ օրը հրաժարվում։ Բայց այդ ոնց եք դուք երկիր ղեկավարելու, ոնց եք դուք ձեր ծրագրերն առաջ տանելու։ Բայց նաեւ մենք էլ ենք տեսել, չէ՞։ Ոնց է հնարավոր տենց բան։ Իսկ դրանցից բացի ուրիշ բանակցություններ կան, խոսակցություններ կան, որ կարող է ձեր ֆորմատը դրանից մի քիչ ավելի մեծանա։ Ժամկետների առումով այնպես կոշտ է, ախր շատ դեպքերում մարդիկ երբ որ հայտարարում են ինչի չեք համախմբում եւ այլ, թվում է թե դա ինչ հասարակ բան է, այդ ինչ մի խնդրեմ է, հայտարարեցին ու վերջ։ Համագումար պետք է անես առաջի 30 հոգու ցուցակը հաստատես։ Տեղերը, ազգանունները։ Բացի դրանից, առնվազն 80 հոգանոց ցուցակ պետք է ներկայացնես։ Ամսի 13-ին արդեն սկսվում է այդ ցուցակները ներկայացնել։ Մի քանի օր հետո։ Դուք պատկերացնում եք այդ ամբողջ փաթեթը, որ ներկայացում է այդ բոլոր տեղեկանքներով, ամեն ինչով, հայտարարագրելով, ֆինանսական շարժով, ամեն ինչով։ Մի հոգու տվյալը չբռնեց ամբողջ ցուցակը կարող է մերժեն, որտեղ առնվազն պետք է 80 հոգին լինեն նորմալ փաստաթղթերով։ Այսինքն այնքան հեշտ է ասել ինչու չեք միավորվում։ Ցանկացած բանակցություն միավորվելու դա նշանակում է նոր ձևաչափ, նոր համագումար, նոր պայմանավորվածություններ, նոր փաթեթներ։ Եկել է հասել է թղթերը հանձնելուց մի քանի օր առաջ, դեռ մարդիկ տեսական մտավարժանքներ են անում միավորման հետ կապված։ Ինչու չեք անում։ Եղբայր ասում ենք թող իրանք անեն ձևը սովորենք։ Մենք մեր կողմից մեր քայլը արել ենք։ Նստել ենք, պայմանավորվել ենք Գուրգեն Սիմոնյանի հետ, ասել ենք ես գտնում եմ այսպես, ինքը գտնում է այսպես, ես ընդունել եմ իր առաջարկը, որ ավելի արդյունավետ է, միացել ենք ու արել ենք։ Դուք ինչ եք անում բացի հայտարարելը։ Հիմա մինչև այսօր մենք տեսանք իրանց համախմբման հայտարարությունը, որ որևէ ձևով դա արվեց, իհարկե ոչ։ Բայց օրել չի մնացել։ Նույնիսկ եթե այսօր էլ նստենք բանակցային սեղանին, չենք հասցնի ֆիզիկապես փաթեթները կազմել ներկայացնել։ Թվում է թե պատրաստում են իրանք հաջորդ ընտրությանը, ոչ թե 2026-ի, այլ 2031-ի։ Հասկանալի է։ Այսինքն տեխնիկապես նոր ֆորմատներ ձևավորելու ժամանակ չկա։ Բավական կոշտ է ռեժիմը, որը որ սահմանված է օրենքով։ Ես չեմ ուզում ասեմ հատուկ արել են նրա համար, որ մարդիկ խնդիրներ ունենան։ Գուցե լավ է, որ այդպես են արել, բայց դա բավական կոշտ է։
Առանց համագումար չես կարող ցուցակ հաստատել։ Հաստատած ցուցակը չես կարող փոխել, որպեսզի փոխես նորից համագումար պետք է անես։ Ամբողջ հանրապետության պատվիրակներին նորից պետք է հրավիրես համագումարի։ Դուք պատկերացրեք, այսինքն այդ ռեժիմները ինչի մասին է խոսքը։ Մարդը ամբողջ իր շարժը կարողանա հայտարարագրով լրացնի, որպեսզի ներկայացնի կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Մարդիկ ID-ի խնդիր ունեն նույնականացման քարտի, որ շատ դեպքերում շատերի մոտ ժամկետը լրացել է, բայց հիմա հերթերա ամիսներ է տևում։ Ստիպված են ելնում գնան ամենախուլ բնակավայրեր միտեղ, որտեղ հերթ չկա, որից վերցնեն գան։ Տասնյակ ու հարյուրավոր կիլոմետր քշում են, որ գնան մի հատ դիմեն, մի հատ էլ գնան դաբերը, որ ժամանակի մեջ տեղավորվեն։ Դրա համար եմ ասում են մարդիկ, ովքեր ուղակի ասում են, ախր կարելի է նստելու պայմանավորվել, նրանք պարզապես գործնականում չեն տիրապետում այդ քայլերի հաջորդականությանը եւ այդ ծավալին, որը որ կատարվում է։ Դրա համար շատերը, որ նաեւ ասում են եւ խոսել են, եկել են, հանդիպում ա եղել Գուրգեն Սիմոնյանի հետ, ինձ հետ էլ ա եղել հանդիպումներ, խոսել ենք, ասում ժողովուրդ ջան, դուք իջեք իրական դաշտ, ընտրությունը արժևում է, բայց դուք կոնկրետ չեք պատկերացնում ձեր համագործակցության ձևաչափը ոնց է եղել։ Մեկը գալի հերթերի առևտուր անում, թե բայց որ համարը պետք է լինի, մեկ ասում ասենց պետք է լինի, չենք հասցնում։ Բավական կոշտ է դա։ Այդ ցուցակի մեջ ամեն 3-ի մեջ պետք է մի հատ կին տեխնացու լինի։ Այդ 80-ի մեջ այդքան հեշտ չի, որ ակտիվ կանայք, որոնց ներգրավես քաղաքական process-ների մեջ։ Իսկ դա մեխանիկորեն թիվ է շատ դեպքերում ստացվում, որովհետև օրենքի պահանջը, որ պետք է 3-ից մեկը կինը լինի։ Այդ դուք այդ ամեն ինչը, որ մի հատ հիմա ներսից նայեք, մենք ամեն օր դրանով զբաղվում ենք։ Ես դրա համար նույնիսկ զարմանում եմ, որ մեկը կողքից մեկը ասում է, որ բա ինչի էս մեկի հետ չեք բա։ Այսօր բանակցում ենք, այդ մարդը գալիս է, ինչ է անում։ Ոնց է միանում։ Մոտավորապես քանի կազմակերպություն, կուսակցություն, քանի օգանոց կլինի ցուցակ ընտրությունների համար։ Ումը։ Չէ, վերջնական տարբերակում ընտրած տերտիկի վրա մենք քանի բան կունենանք, քանի քաղաքական ուժ կմասնակցի։ Ասես։ Դե նախորդ անգամ եղել է 25։ 25 քաղաքական ուժ է մասնակցել, բայց անցել է 2-ը։ Բայց քանի որ օրենքի պահանջը, որ առնվազն պետք է 3 քաղաքական ուժ լինի խորհրդարանում, առավելագույն ձայն ստացածը, բայց շեմը չհաղթահարածը, պատիվ ունեմը, մտավ խորհրդարան որպես ուղղակի բոնուս։ Հասկացա։ Այսինքն այնքան էր բևեռացված այդ կռիվը, որ կռիվը գնում է Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ, որ այսինքն այդ մնացածի որևէ մեկի ոչ ծրագիր, ինչ գաղափար, ոչ մեկը դրան ուշադրություն չէր դարձնում։ Համարենք այսօր 25 չի, դրանից ասենք մի քիչ քաղաքական ուժեր կմասնակցեն։ Բայց ելի ամեն ինչ անում են, որ դա տեղավորվի Նիկոլ Փաշինյանի սցենարի մեջ, որ կռիվը գնում է Փաշինյան, Սամվել Կարապետյան։ Իսկ այդ սցենարը հենց բխում է իր շահերից։ Ժողովուրդ ջան, օգնեք, թե չէ Ռուսաստանը երկիրը տանում է։ Կարելի է ասել Պուտինի մոտից ինքը չի եկել։ Հավաստիացնում, որ շատ լավ հանդիպում էր, ամեն ինչ նորմալ, ամեն ինչ պայմանավորվեցին։ Մտածում եք, այս անգամ ավելի բնականաբար 25-ից քիչ կլինի։ 10-ից պակաս թե 10-ից ավել ասես։ Դե հիմա նայում ենք արդեն 10-ից ավել հայտ ներկայացրել է։ Շատերը դե նաև մասնակցելն էլ ինչ որ միտեղ օլիմպիական սկզբունքով կարևորը մասնակցությունն է, դա էլ չի անցնում, որովհետև եթե կուսակցությունով իրանք մասնակցում են, ընտրագրավ պետք է մուտեն 7.5 միլիոն դրամ, այսինքն մոտ $20,000 մասին է խոսքը։ Այսինքն եթե իրանք թիվ չհավաքեցին, այդ գումարը կորչում է։ Այսինքն որևէ մեկը եթե ընդհանրեն ասել է, որ մենք մասնակցում ենք, առաջադրվում ենք, մենակ նրա համար, որ իր այդ բազարի նստեն կոպիտ ասած, կարող է եթե որևէ մեկը որևէ բան չառաջարկի, իրանք մտածեն, բայց իրանք մասնակցում են, թե չէ։ Դուք տեսաք չէ, հերթով նաև հայտարարեցին, որ իրանք չեն պատրաստում ընտրություններին մասնակցել, բայց նրանք ակտիվ ձևով քննարկում էին իրանց մասնակցությունը, մտածելով, որ կարող որևէ մեկին հետաքրքրի։ Բայց լավ, հետաքրքրելը համագործակցությունը պետք է դու գնաս, ասես, դու ինչ ես դնում բանակցային սեղանին, մարդկային ռեսուրս, նյութական ռեսուրս, հանրային մեծ լսարան, ինչ ես դնում, մեծ վստահություն, ինչ ես դնում, որ այդ միանալով հաջողություն ունենան։
ի վերջո կարող է մեկը միանա, մարդիկ ասեն էսով է միացել եւ հիասթափվեն, ասեն, բա սրա հետևին սա էր կանգնած կամ նա ժամանակին նա էր անում, շատ զգուշ է պետք է լինել այդպիսի հարցերում։ Դուք տեսնում եք, որ իշխանության արած սխալները լավ էլ ներում են, իշխանությունը մեծ ռեսուրս է դնում, որի պատճառով ասում են, հա լավ ինչ անենք։ Ռուսամետ ընդդիմության սխալներն էլ լավ ներում են։ Երկիրը թալանելն են ոնց որ լավները լավ էլ իրանք իշխանությանը ընտրությանը մասնակցում են, լավ էլ փողեր են դնում, կարծես իրանք փողերը չէ, դատախազությունը բռնագանձման որոշումներ կայացրել։ Դուք տեսնում եք, որ նրանք ինչ որտեղ կաշկանդված են, բայց եթե մի հատ գոնե մեր կողմից մի բան այնպես չլինի, վայ, գիտեք ինչ բան կանը, որովհետև երկու կողմին է ձեռնտու չի, որ լինի ուժ, որը հետագայում չի նստելու իրանց այդ առևտրին։ Դա երկուսի համար էլ հակառակորդ է։ Վերջնաժամկետը երբ է ընտրությունների մասնակցելու հայտ եւ ոնց որ Դե 10 օր ժամկետ են տալի փաստաթղթերի համար։ Փաստաթղթերը ամսի 13-ին հանձնեցին մինչև 23-ը այդ փաստաթղթերը, հետո փաստաթղթերն ուսումնասիրում են, եթե ամեն ինչ նորմալ է, եթե որևէ մեկի փաստաթղթերով սխալ կա մերժում են, ժամկետ են տալիս, որպեսզի 48 ժամվա ընթացքում տանեն սխալները ուղղել, եթե դա ուղղել հնարավոր է։ Բայց ասենք նայած թե ինչ սխալ է։ Եթե ասենք մի հատ սխալ լինի, որը որ ցուցակի առաջի 30 համարի հետ դա պայմանավորված լինի, 48 ժամը ոնց կարող ես փոխել, թե հասցնես համագումար անես, բոլոր պատվիրակներին կանչես։ Բայց մի ուրիշ խնդիր կա։ Համագումարը առնվազն 10 օր առաջ դու պետք է այդ համագումարի մասին ազդարարում հայտարարություն տաս, որ դու համագումար ես հրավիրում։ Այսինքն տեխնիկապես, եթե ցուցակի առաջի 30 համարի մոտ խախտում եղավ, դու պարզապես չես հասցնի դա ուղղես։ Բայց այս կարգի խնդիրներ կա։ Եվ դուք պատկերացնեք, որ այդ կարգի կոշտ հարցերի մեջ մի հատ իրավական խախտումը կարող է ամբողջ ցուցակը չգրանցեն, մեկ էլ տեսնում եք, ուղղակի մեկը ասում է, այս մեկն էլ լավ տղա է։ Բայց ես չգիտեմ, որ ցուցակի մեջ լավ տղու տեղը որն է, որ համարի տակ են լավ տղերքը, որ թե չէ կարելի է պայմանավորվել, ես դեմ չեմ։ հասկանալի է։ Հասկանալի է։ Մենք մոտավորապես ունենք փաստորեն վերջնական ցուցակը տեսնելու համար մոտ 3 շաբաթ, հա։ Դե հա, եթե այսօրվանից հաշվենք մի քանի օր հետո, ասիկն առաջադրումները սկսեն, դրա մի քանի օր հետո էլ, ասենք 10 օրվա ընթացքում այդ վերջնական լինում է, որ նոր արդեն այդ ամբողջը հաստատեն, որ ասենք մայիս ամսվա մեջ, ամսի 8-ից սկսած արդեն սկսվի քարոզարշավը։ Այսինքն ապրիլի մեջ այդ ամեն ինչը պետք է ավարտվի, որ գրանցումները լինի, որ մարդիկ քարոզարշավը սկսեն։ Ես գիտեմ, որ դուք ունեք որոշակի սոցիալական հարցումներ եւ ինֆորմացիա այդ առումով։ Ձեզ քանի հոգի ծանրակաշ ծանր կշիռ քաղաքական ունեցող ուժ կա, որ հավակնում է բարձր տոկոսներ հավաքելու։ Դե հիմա այսպես նայենք, հիմա շեմի իջացրին կուսակցության համար 5%-ը դարձրեցին 4%։ Իսկ դաշինքների համար շեմը բարձրացրեցին։ Դա էլ իշխանությունները արեցին նրա համար, որ դաշինքներ այդքան շատ չկազմեն, որտեղ վախենալով, որ կարող այդ դաշինքները իրենց համար վտանգ ներկայացնեն։ Հիմա այս պարագայում նաև ստիպված շատերը նաև գնում են առանձին մասնակցելու, ընտրագրավն էլ կրկնակի մեծ է, քան կուսակցության համար։ Դաշինքի համար ընտրագրավը 15 միլիոն դրամ է։ Եվ դրա համար առանձին կուսակցությունների մասնակցելու էլ կլինի։ Դաշինքները պետք է մտածեն, իսկ իրանք այդ շեմը կհաղթահարեն, որ գնան դաշինքի, թե չէ։ Դրա համար դաշինք քիչ կլինի։ Կարող է ենթադրեն կլինի ուժեղ Հայաստանը դաշինքով, մնացածը պետք է շատ լավ իրանց ուժերը հաշվեն։ Գնում են այդպես թե չէ։ Կարող է Քոչարյանը, եթե դաշինքով պետք է գնա, որովհետև ինքը դե անկուսակցական է, ինքը եթե ցուցակ պետք է գլխավորի, գոնե պետք է երկու կուսակցություն լինի, որ ինքը համարի դաշինք է։ Ոչ չի ասելու ես ինքս ինձանով դաշինք եմ, մեկ է դաշնակները։ Այսինքն եթե երկու հատ դաշինք կարող է լինի, մնացածը պետք է մտածեն, արդյոք դաշինքը բխում է իրանց շահից, թե չէ։ Իսկ մնացածը արդեն պայքարը գնալու է գոնե շեմը հաղթահարելու։ Իհարկե շատերը մտածում են ավելի լավ է շեմը հաղթահարենք, հետո մտածենք մյուսների այդ հետընտրական պայմանավորվածությունների արդյունքում իշխանություն ձևավորենք, կառավարություն ձևավորենք։ Մի բան, որ մենք ուզում ենք, որ երկուսի պլաններն է խախտենք։ Ոչ իշխանությունը Երևանի նման գնա ինքը պակաս ձայն ստանա, բայց հետո վերցնի
ընդդիմադիր ձայները գումարեն իրանց եւ իշխանությունը վերցնեն, ոչ է Գյումրիում, որ գնացին իրար դեմ պայքարեցին, բայց բոլորը միացան իրանց տեխնացուին անցկացրեցին։ Մենք ուզում ենք պարզապես մեր ծանրակշիռ մասնակցությամբ խախտենք երկու կողմի խաղակարտերը։ Այսինքն տենց հույս չունենան, որ պետք է ինչ որ մարդիկ անցնեն, հետո միանան իրանց։ Բայց որովհետև ամեն մեկը դրա վրա հաշվում է, եւ Նիկոլ Փաշինյանն է մտածում ինքը անցնի արբանյակ կուսակցություններ անցնեն եւ ռուսամետ ուժերն են մտածում ինչքան իրանք ցայն հավաքեն արբանյակ ուժեր անցնեն, որ միավորվեն։ Հույսները դրել են Քոչարյան, Գագիկ Ծառուկյան եւ Սամվել Կարապետյան էսեվի, բայց այդ պլանները պետքա կարողանանք խախտենք, որ գոնե նրանցից մեկը կամ երկուսը չանցնեն կամ անցնելու դեպքում իրանք 50%-ից ավել ձայն չունենան։ Դա շատ ծանր աշխատանք է, շատ լուրջ հաշվարկ է, շատ լուրջ աշխատանք է, ի վերջո դա նաև կախված է հասարակական վստահությունից։ Դա մենակ թղթի վրա հաշվարկ չի։ Մենք ներկայացնում ենք մեր պլանը, որ այո, պետքա մենք կարողանանք մեր ներկայացվածությամբ խախտել իրանց պլանները, իրանց օրակարգը, որը թելադրում են հասարակությանը, բայց դեռ պետք է կարողանանք դա կյանքի կոչել։ Պարզա, պարզա, ես ենթադրում եմ մոտ երևի կունենանք մի 10 կուսակցություն, 2-3 էլ դաշինք, բայց ոչ ավել, խոսենց նայում եմ։ Լավ, տեսնենք ինչով է ավարտում ես 2-3 շաբաթ ես վստահ եմ շատ բան է փոխվել աշխարհակաղակական իմաստով։ Դուք խոսեցիք Իրանի հաղթանակի մասին, թե ինչ կլինի, բայց դուք չասեցիք ինչ կլինի, թե Իրանը հանկարծ պարտվի, չնայած ես աննանին եմ համարում դա։ Այդա կլինի իրոք Հայաստանի համար քաոս ու վերջ, թե չէ Իրանի հաղթանակը մեզ ոչինչով չի սպառնում։ Դա էլ ասեմ, եթե մենք Ամերիկայի գործընկերը լինեինք, Իրանի պարտությունը մեզ համար կլներ իդեալական։ Որտեղ եթե մենք Ամերիկայի գործընկերն ենք եւ Իրանում փոխվի իշխանությունը լինի պրոամերիկյան, մենք մեջտեղից կիսվելու խնդիր չենք ունենա։ Բայց երբ որ մենք պրոամերիկյան էլ չենք, ախր եթե Ամերիկան հաղթի։ Ամերիկան տեսնում էր, որ իր ռմբակոծությունից առաջ, հրթիռակոծությունից առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը գնացել էր Իրանի այն պաշտոնյաների հետ էր հանդիպում, որին իրանք ոչնչացրեցին։ Այսինքն իրանք տեսնում են, չէ՞ որ Հայաստանը ռազմավարական գործընկերությունն է սա խոսում Իրանի հետ, հեռանկարային պլաններից է խոսում, այնպես էլ չէ, որ մենք Ամերիկայի դաշնակիցն ենք ու ասենք մերոնք հաղթեցին։ Մերոնք ով են, որ հաղթեն, որ մենք այդ հաղթողի Մենք նույնիսկ հապկի դաշնակիցը չենք, մենք նույնիսկ մենք դա է հարցը։ Վատագույն դեպքում մենք չկարողացանք նույնիսկ կլնել ակտիվ չեզոք, որ ոչ Ամերիկան ասի դու պետք է մեր կողմից խաղաս, ոչ Իրանը ասի դու պետք է մեր կողմից խաղաս։ Մենք քծվեցինք, գնացինք Իրանին ողջունեցինք, կապ չունի, եթե Իրանում ասենք նույնիսկ իրանք հասնեն հաջողության, մեկը Հայաստանի իշխանությունը, որը արդարացնել փողոցում մարդկանց գնդակահարող իշխանությանը, որպես եղբայրական երկիր ներկայացնել, ես ուղղակի նայում եմ մի քիչ տարիքս ներում է հազարամյակներով ուզում եմ իմ աչքով տեսնեմ, երբ ենք մենք Իրանի հետ եղբայր եղել, դա երբ է եղել, էլի Թուրքմենչայի պայմանագրից առաջ, թե դրանից հետո, ես տենց է չեմ հիշում մենք երբ ենք եղբայրական եղել, կարող ենք հարևան լինել, կարող ենք լավ հարևան լինել, բայց այս կարգի խոսքերը դիվանագիտության մեջ շռայլել չի կարելի, պետքա զուսպ լինել, էլի։ Իսկ ում ենք եղբայրական եղել։ Ես չեմ հիշում, որ մենք այսօր որևէ եվրոպական երկրի հետ կապված մեր իշխանությունները օգտագործեն եղբայրական արտահայտություն, նույնիսկ եթե մենք նրանց հետ եղել ենք խորհրդային միության կազմում, բայց եղբայրական հաճույքով օգտագործում են արաբական երկրների հետ կապը, թեպետ վատ հարաբերության մեջ չենք եղել իրանց հետ, բայց ամեն դեպքում դա էլի եղբայրություն չէինք հաշվի, էլի, կամ ասենք Ղազախստանի հետ, մյուսի հետ, ես չեմ կարող հասկանամ, թե Նիկոլ Փաշինյանի ախպերությունը ոնց է ձևավորվել, ինչ սկզբունքի հիման վրա, կամ առհասարակ արդյոք քաղաքագիտական կամ դիվանագիտական կատեգորիա երկրի հարաբերությունները եղբայրական բնութագրելը, դա խորհրդային միությունից մնացած արտահայտությունն է, որ հանրապետությունները եղբայրներ էին, էլի։ Ժողովուրդները կարան եղբայրական լինեն, պետությունները են, կարող են համագործակցություն ունենալ կամ չունենալ։ Լավ, ինչ որ ավելացնելու բան ունեք։ Ոչ, շնորհակալ եմ, որ տրամադրեցիք այս հնարավորությունը շփվելու ձեզ հետ, ձեզ հետևողների հետ, ինձ հետևողների հետ եւ մեր տեսակետները փոխանակեցինք։ Շնորհակալություն, ովքեր բաժանորդագրված չեն պարոն Անտոնյանի YouTube-յան ալիքին, ունեք չէ YouTube-յան ալիք։ Այո։
Այո, բաժանորդագրվեք, տեղեկացված եղեք, ովքեր ստեղ բաժանորդագրված չեն, բաժանորդագրվեք, որ տեղեկացված լինեք։ Եթե մենք պարտվեցինք ինֆորմացիոն դաշտում, մնացածը տեխնիկայի հարց է։ Մեր պատերազմի 90%-ը, եթե ոչ ավել, հենց ինֆորմացիոն դաշտում է։ Մենք գոնե այդ դաշտում պետքա հաղթենք։ Դա իմ որոշումն է։ Սա կարծիք չի, որոշում է։ Ինչ կարծիք եք։ Համաձայն եմ ձեզ, իհարկե։ Եղավ շնորհակալություն պարոն Անտոնյան, ձեր գործերին հաջողություն, մենք մինչև ամսավերջ ենթադրում եմ ապրիլ ամսավերջ էլի հնարավորություն կունենանք հանդիպելու։ Շնորհակալություն, լավ մնացեք։ Հաջողություն, հաջողություն։ Այո։